Բարի լույս։ Սիրելիներ, մենք անընդհատ փորձում ենք մեր վաղվա օրվա մասին իմանալ։ Այլ կերպ ասած, փորձում ենք նաև դիմել գուշակների, կախարդների, որպեսզի հասկանանք, թե վաղվա օրը ինչ կլինի։ Անշուշտ սա սխալ է եւ Աստծո կամքին հակառակ է։ Բայց ինչու է մարդու փափագը այդպիսին միշտ փորձում է իր վաղվա օրը կանխատեսել, որովհետև մարդը ենթագիտակցորեն անգամ ըստիս մտածում է հավիտենության մասին, մտածում է իր լինելիության մասին, վաղը ինչպիսին կլինի ինքը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս բազմաթիվ անգամներ պատկամ է տալիս ասելով, որ այսօրը ձեզ բավարար է։ Այսօրվա ապրումը շատ կարևոր է ձեր կյանքում, բայց ամեն դեպքում մարդը փորձում է վաղվա մասին կռահել։ Երբ Տերը կանչում էր իր առաքյալներին, առաքյալներից մեկը Նաթանայելն էր, ում կանչելու համար Տեր Հիսուս Քրիստոս նրան ասաց, որ տեսել է նրան ծառի տակ նստած։ Նաթանայելը զարմացավ, թե ինչպես կարող է Հիսուսը տեսնել նրան, չէ՞ որ մարդ չկար, այդ պահին Քրիստոս ներկա չէր այդտեղ, եւ ոգևորվեց, որտեվ Տերը ցույց տվեց, որ ինքը տեսանող է, ինքը տեսնող է, ինքը մարգարե է։ Այլ կերպ ասած, ցույց տվեց, որ ինքը նաև ապագայի Տերն է։ Եվ Նաթանայելը դրա վրա զարմացած փորձեց Տիրոջ հետևորդ լինել։ Եվ տեսեք, թե Տեր Հիսուս Քրիստոս ինչ է ասում Նաթանայելին Հովանու ավետարանի առաջին գլխում։ Նաթանայելը պատասխան տվեց նրան ու ասաց. «Ռաբի, դու ես Աստծո որդին, դու ես Իսրայելի թագավորը»։ Հիսուսը պատասխան տվեց նրան ու ասաց. «Հավատում ես հիմա, քանի որ քեզ ասացի, թե թզենու տակ տեսա քեզ։ Դրանից շատ ավելի մեծ բաներ պիտի տեսնես»։ Եվ ասաց նրանց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, պիտի տեսնեք երկինքը բացված եւ Աստծո հրեշտակներին, որ պիտի բարձրանան ու իջնեն մարդու որդու վրա»։ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ ոչ թե ձեզ համար կարևոր թող լինի, թե ինչպիսին կարող է լինի ձեր ապագան, ինչ կարող է տեսնեք, այլ մտածեք հավիտենական կյանքը տեսնելու մասին, երկնային արքայությունը տեսնելու մասին, այն ինչ որ մեղավոր մարդու համար անհասանելի է։ Սիրելիներս, բազմաթիվ հրաշքներ կարող է տեղ ունենալ մեր կյանքի մեջ, բայց ամենամեծ հրաշքը այն է, երբ մենք կարողանում ենք հաղորդակցվել երկնային արքայության հետ։ Իսկ դա հնարավոր է լինել այստեղ, այս կյանքում, այս մարմնի մեջ, երբ մենք Աստծո հետ ենք, որովհետև Աստված այդ ողորմությունը մեզանում է ցույց տալու համար այն ապագան, որ սպասվում է յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր հավատացյալ մարդու։ Ուրեմն փնտրեք երկնքի արքայությունը, մնացած բաները Տերը ձեզ կտա, ինչը կապված է ձեր վաղվա ապրելու հետ։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։